Հայաստան համահայկական հիմնադրամը ամփոփում է անցած 2023 թվականը, տարին լի էր նոր մարտահրավերներով եւ հրատապ խնդիրների լուծման անհրաժեշտությամբ։ Հիմնադրամն առաջիններից է արձագանքում հայրենիքի առջև ծառացած ճգնաժամային իրավիճակներին, հիմնախնդրի շուրջ համախմբելով իր աշխարհասփյուռ ցանցն ու համայն հայությանը։ Սեպտեմբերյան դեպքերի առաջին իսկ օրվանից հիմնադրամը համախմբվեց և սկսեց գործել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կարիքները հոգալու համար։ Հիմնադրամն իր համահայկական ցանցով հրատապ մարդասիրական աջակցություն ցուցաբերեց տասնյակ բեռնատարներով մարդասիրական օգնություն բաշխելով ճգնաժամի մեջ հայտնված մեր քույրերին և եղբայրներին։ Տեղահանության օրերին Կորնիձորում և Գորիսում արցախցիներին տրամադրվեց սնունդ և վառելիք ճանապարհը հաղթահարելու համար։ Այնուհետև սկսվեց արդեն Հայաստանում տեղակայված արցախցիների հրատապ աջակցությունը առաջնային անհրաժեշտության պարենամթերքի, հիգիենայի պարագաների, մանկական սննդի, տաքակուստի, մահճակալների և տաքացուցիչների տեսքով։ Սեպտեմբերի 21-ից մինչև դեկտեմբերի 15-ը 200 տոննա հումանիտար աջակցություն բաշխվել է Սյունիքի, Վայոց ձորի, Արարատի, Արմավիրի, Արագածոտնի, Կոտայքի և Գեղարքունիքի մարզերում տեղակայված ընտանիքներին։ Հայաստան հիմնադրամի կողմից արցախցիներին տրամադրված օգնությունը ֆինանսավորվել են հիմնադրամի ԱՄՆ-ի, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի և Տորոնտոյի տեղական մարմինների կողմից։ Բացի այդ, հիմնադրամը շարունակում է իրականացնել իր ընթացիկ ծրագրերը, որոնք ներառում են գրեթե բոլոր ոլորտները։ Կառուցվում են բնակարաններ, սահմանամերձ համայնքների բնակիչները կարողանում են որոքել իրենց հողերը, կարողանում են օգտվել շուրջօրյա տաք ջրից։ Երեխաները կրթվում են բարելավված դասասենյակներում, շարունակվում են հիվանդանոցների վերակառուցման և բուժկետերի կառուցման կարևոր ծրագրերը։ Սրանք հիմնադրամի ծրագրերի թերևս մի մասն են կազմում։ Հիմնադրամի ամենակարևոր և խոշոր միջոցառումներից մեկը ամենամյա հեռուստամարաթոնն էր։ Այս տարի այն 26-րդն էր, այն բոլորիս համար էր և կոչվում էր «Քեզ համար Հայաստան»։ Արդյունքում հավաքագրվեց 8.4 միլիոն դոլար։ Նշենք, որ հեռուստամարաթոն 2023-ի շրջանակում Հայաստանում հանգանակվել է 552.372 ԱՄՆ դոլար։ Ֆրանսիայի տեղական մարմինը հավաքագրել է 3.250.000 ԱՄՆ դոլար։ Միացյալ Նահանգների տեղական մարմինը 3.100.000 ԱՄՆ դոլար։ Տորոնտոյի տեղական մարմինը 500.000 ԱՄՆ դոլար։ Մեծ Բրիտանիայի տեղական մարմինը 450.000 ԱՄՆ դոլար։ Արգենտինայի տեղական մարմինը 160.690 ԱՄՆ դոլար։ Ինչպես նաև նվիրատություններ են կատարվել հետևյալ երկրներից. Նիդերլանդներ 100.000 ԱՄՆ դոլար, Բրազիլիա 92.000 ԱՄՆ դոլար, Գերմանիա 66.400 ԱՄՆ դոլար, Շվեյցարիա 50.000 ԱՄՆ դոլար, Ավստրալիա 27.000 ԱՄՆ դոլար, Ավստրիա 29.900 ԱՄՆ դոլար և Ռումինիա 4.360 ԱՄՆ դոլար։ Քեզ համար Հայաստան խորագիրը կրող հեռուստամարաթոնի դրամական միջոցները կուղղվեն Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցների կենսապայմանների բարելավմանը, ինչպես նաև սահմանային համայնքների զարգացման ուղղված ծրագրերի ֆինանսավորմանը։ Շնորհակալ ենք մեր տեղական մարմիններին, բոլոր գործընկերներին և նվիրատուներին շարունակական աջակցության, անմնացորդ նվիրումի և հայրենիքի կողքին կանգնելու համար, ինչի շնորհիվ կբարելավի տասնյակ հազարավոր հայրենակիցների կյանքը։ Ճգնաժամային իրավիճակներում մեր հայրենակիցներին առաջնային օգնություն ցուցաբերելու հանգամանքը ևս մեկ անգամ ապացուցեց հայ համայնքի, Սփյուռքի և Հայաստանի համախմբվածությունը, ինչպես նաև ապացուցեց, որ Հայաստան համահայկական հիմնադրամը հավատարիմ մնալով իր համահայկական ցանցի առաքելությանը շարունակում է գործել ի նպաստ հայրենիքի։ Թող գալիք տարին լինի խաղաղության և համերաշխության տարի։ Համախմբված միմյանց աջակցելով իրականացնենք բազում բազմաթիվ կենսական ծրագրեր ի բարօրություն մեր հայրենիքի և համայնքների։
գրանցելով նորանոր ձեռքբերումներ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Ցանկանում եմ, որ այս տարի լինի մեր բոլոր նպատակների հուսերի իրականացման տարի։ Սահմանները լինեն ամուր ու սմեք համախմբված։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Ցանկանում եմ շնորհավորել համայն հայության Գալիք ամանորը եւ սուրբ ծնունդը։ Մաղթելով միմիայն խաղաղություն, թող գալիք տարում չունենանք ոչ մի կորուստ, հրադադարի խախտում կարևորը չլինի երբևիցե այլևս, եւ չմոռանանք նաեւ այն բազմահազար հայ ընտանիքներին, ովքեր Արցախից բռնի տեղահանվել են եւ այսօր ապաստան են գտել մեր մարզերում եւ Երևանում, այդ թվում նրանց օգնությունը շարունակում է մնալ հրատապ խնդիր, եւ բոլորս միասին պետք է անեցուկ լինենք մեր քույրերին եւ եղբայրներին, փորձենք յուրաքանչյուրս որևէ կերպ օգտակար լինել։ Դրա համար կա լավագույն միջոց, կանգնում ենք Հայաստան համահայկական հիմնադրամի կողքին եւ միամուր հաղթահարում բոլոր խնդիրները։ Ցանկանում եմ բոլորս լցվենք լավատեսությամբ եւ այս նոր տարուն բոլորս միմյանց օգնելով որպես մի թիմ, համերաշխ, ուրախ, զվարթ, երջանիկ կարողանանք կատարել մեր առաջ դրած պարտական ուսումները, շատ լուրջ պարտականությունները։ Շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։ Շնորհավորում եմ բոլորիդ նոր տարին, այս լուսավոր տոնի արդիվ, բոլորիդ ընտանիքներում թող լինի լուսավոր կյանք, խաղաղություն, երջանկություն, առողջություն, անամբ երկինք թող լինի, խաղաղություն թող միշտ լինի։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Սիրելի հայրենակիցներ, 2023 թվականը նոր մարտահրավերների տարի էր նաև Հայաստան համահայկական հիմնադրամի համար։ Դեռևս անցած տարվա դեկտեմբերին Արցախի շրջափակումից սկսած հիմնադրամը հսկայածավալ հումանիտար աջակցություն է ցուցաբերել Արցախում այն ժամանակ շրջափակման մեջ ապրող մեր հայրենակիցներին։ Խոսքը գնում է ավելի քան 800 տոննա մարդասիրական բեռների մասին։ Հիմնադրամը նաև անմասն չմնաց սեպտեմբերի վերջին Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին աջակցելու գործում, եւ միայն այս երկու ամիսների ընթացքում հիմնադրամը կարողացավ ավելի քան 200 տոննա մարդասիրական աջակցություն ցուցաբերել մեր հայրենակիցներին արդեն Հայաստանում։ Միևնույն ժամանակ հիմնադրամը շարունակեց իր այլ ծրագրերը, հատկապես սահմանային համայնքներում, եւ սկսած Գյումրիից մինչեւ Տավուշ, Արմավիրից մինչև Սյունիք մենք իրականացրեցինք եւ շարունակում ենք իրականացնել մեծածավալ ծրագրեր, կառուցում ենք մանկապարտեզներ, վերանորոգում ենք դպրոցներ, տարբեր բուժ հաստատություններ ենք վերանորոգում, վերակառուցում եւ նորակառուցում։ Այս առումով հատկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեն բոլոր նվիրատուներին, ինչպես նաեւ մեր միջազգային ցանցին, մեր տեղական մարմիններին, ովքեր աջակցեցին այս բոլոր ծրագրերի իրականացմանը։ Վստահ եմ, 2024 թվականին մենք ավելի մեծ թափով եւ ուժով կշարունակենք մեր ծրագրերի իրականացումը, որոնք կվերաբերեն թե բռնի տեղահանված արցախցիներին, ինչպես նաեւ Հայաստանի սահմանային համայնքների ամրապնդմանը։ Շնորհավորում եմ բոլորիդ նոր տարին եւ մաղթում խաղաղության տարին։